Okay, ladies and gentlemen, my name is Saro Mera's, son of the late Mrs. Arphie Merass. As the executor and trustee of the late Mrs. Arphie Merass, I am very pleased to welcome you to our press conference. The purpose of this press conference is to set the record straight relating to the ongoing criminal case involving Mrs. Merass and Mrs. Marínā Pողosյանը, a self-proclaimed human rights activist. At the outset, I want to make it clear that as the criminal proceedings are ongoing, I will refrain from comments with respect to the case and from expressing my views as it relates to Mrs. Պողոսյանը. Սարո Մերասն եմ, հանգուցած Արփի Մերասի որդին, որպես Արփի Մերասի գույքի կառավարիչ եւ վստահված անձ, ես ուրեմն պատիվ ունեմ այսօր ձեզ ողջունելու մեր մամուլի ասուլիսում։ Այս մամուլի ասուլիսի նպատակն է պարզաբանումներ մտցնել ընթացիկ քրեական գործի մեջ, որի շրջանակներում հանդես են գալիս Արփի Մերասը եւ Տիկին Մարինա Պողոսյանը, որը ինքնահռչակ մարդու իրավունքների ակտիվիստ է։ Հենց ամենասկզբից ես ուզում եմ հստակ նշել, որ քրեական գործը այս պահին ընթանում է, եւ ես ձեռնպահ կմնամ այնպիսի ուրեմն մեկնաբանություններից, որոնք վերաբերում են քրեական գործին, եւ ինչպես նաեւ ձեռնպահ կմնամ իմ դիրքորոշումը արտահայտելու Տիկին Պողոսյանի վերաբերյալ։ As far as background, Mrs. Merass had invested in an apartment in Yerevan, Armenia with the help of a dear family friend, the late Mr. Arphī Merass. Mrs. Merass had provided Ms. Pողոսյանը, Mr. Pողոսյան's daughter, with a general power of attorney, which had been renewed 3 times since originally executed in 2008. Ուրեմն հիմա ես ներկայացնեմ ուրեմն քրեական գործի հիմնական ֆոնային պատմությունը, տեղի ունեցել այն, որ Տիկին Արփի Մերասը Հայաստանում ձեռք է բերել բնակարան, շատ սիրված, վստահված ընտանիքի բարեկամ պարոն Հրանտ Պողոսյանի միջոցով, որից հետո նրա դստերը Տիկին Մարինա Պողոսյանի տրամադրել բավականին լայն լիազորություններով լիազորագիր, որը նրան թույլ էր տալիս զբաղվել այդ գույքի տնօրինությամբ իր Հայաստանից բացակայելու ընթացքում։ The intent of the power of attorney was to deal with the day-to-day maintenance of the apartment and any other matters that may arise due to the fact that Mrs. Merass lived in Canada relating to the apartment. Տեկալ լիազորագրի նպատակն էր այն, որ թույլ տան Տիկին Մարինա Պողոսյանին զբաղվել այդ բնակարանի ընթացիկ ամենօրյա խնամքով, այն ընթացքում եւ Տիկին Մերասը ապրում էր Կանադայում եւ փաստորեն բացակայում էր Հայաստանի Հանրապետությունից։ Although broad powers of attorney were provided, at no time did Mrs. Merass intend to provide Ms. Pողոսյանը with the powers to rent, encumber, dispose of the property, or to realize financial benefit without Mrs. Merass's express consent. Չնայած այդ լիազորագրով Տիկին Մարինա Պողոսյանի տրամադրվում էին բավականին լայն լիազորություններ, բայց որևէ պահի Տիկին Արփի Մերասը նպատակ չի ունեցել Տիկին Մարինա Պողոսյանին թույլ տալ այդ լիազորագրի շրջանակներում վաճառել կամ գրավադրել կամ վարձակալությամբ տալ, տնօրինել այդ բնակարանը առանց իր հստակ արտահայտված կամքի։ In 2015, by way of third-party investigation and confirmation by public record, Mrs. Merass learned that Ms. Pողոսյանը had sold and kept the proceeds of the sale of her apartment without Mrs. Merass's consent. 2015 թվականին երրորդ անձանց կողմից իրականացված ուրեմն ուսումնասիրությունների, այսպես ասած հետաքննությունների շնորհիվ, ինչպես նաև որոշ պետական փաստաթղթերով հաստատված փաստերի շնորհիվ Տիկին Արփի Մերասը տեղեկացավ, որ Տիկին Մարինա Պողոսյանը վաճառել է այդ բնակարանը եւ իրեն է պահել ամբողջ վաճառքից գոյացած ամբողջ հասույթը առանց Տիկին Արփի Մերասի համաձայնության։ Mrs. Merass immediately initiated action against Ms. Pողոսյանը. For Mrs. Merass, the apartment was much more than an investment. It was a home away from home where sentiment played a much greater role than the apartment's financial value. Ըստ էության այդ լուրը իմանալուց անմիջապես հետո Տիկին Արփի Մերասը քրեական վարույց սկսեց գործառույթեց Տիկին Մարինա Պողոսյանի դեմ, որովհետև այդ բնակարանը նրա համար ավելին էր, քան որևէ զուտ ֆինանսական ներդրում, դա իր համար տուն էր տնից հեռու եւ կար որոշակի զգացմունքային ասպեկտ այդ բնակարանի հետ կապված։
In fact, Mrs. Merass had intended to spend her final years in Armenia and ultimately leave it to her children and grandchildren to enjoy for years to come. Ըստ էության տիկին Մերասի նպատակն էր իր կյանքի վերջին տարիները անցկացնել այդ բնակարանում եւ այն հետագայում թողնել իր երեխաներին եւ թոռներին. Mrs. Merass met with Ms. Pողոսյան in person in Armenia. The investigators, in accordance with court's consent, had recorded the conversation between the parties, where Ms. Pողոսյան unequivocally admits to unlawfully selling Ms. Merass's apartment and withholding the proceeds of the sale. Ըստ էության այդ ընթացքում տիկին Արփի Մերասը մեկ անգամ անձամբ հանդիպում է ունեցել տիկին Մարինա Պողոսյանի հետ Հայաստանում եւ դատարանի թույլտվությամբ այդ զրույցը ձայնագրվել է. Զրույցի ընթացքում փաստորեն տիկին Մարինա Պողոսյանը հստակ խոստովանել է, ընդունել է, որ ինքը ապօրինաբար է իրականացրել այդ վաճառքը եւ պահել է վաճառքից գոյացած ամբողջ հասույթը իրեն. Although criminal proceedings against Ms. Pողոսյան commenced in early 2017, to date the proceedings continue. Ըստ էության չնայած այդ ուրեմն քրեական վարույթը, քրեական գործը տիկին Պողոսյանի դեմ սկսվել է 2017 թվականի սկզբներին, դեռ մինչև այսօր այդ գործը ընթանում է. Throughout the criminal case, Ms. Pողոսյան had made false accusations and inaccurate statements relating to Mrs. Merass, her family, and her mental state. Այդ քրեական գործի դատավարության ընթացքում տիկին Պողոսյանը բազմիցս ստահոդ հայտարարություններ է արել տիկին Արփի Մերասի ուրեմն վերաբերյալ դրա ընտանիքի բնավորության մտավոր առողջության վերաբերյալ. Ms. Pողոսյան made the following claims. Number 1, she has called into judgment Mrs. Merass's mental state and her memory. Although Mrs. Merass was 81 years old when she passed away in January of 2018, she was still working daily as the administrator of a daycare center she started back in 1974. Ուրեմն տիկին Մարինա Պողոսյանը հետևյալ հայտարարություններ էր արել. Հավար 1. Նա կասկածի տակ է առել տիկին Արփի Մերասի մտավոր առողջությունը. Ուզում եմ նշել, որ չնայած տիկին Արփի Մերասը 81 տարեկան էր, երբ նա մահացավ 2018 թվականի հունվարին, նա մինչև իր կյանքի վերջը հանդես է եկել որպես իր ստեղծած մանկապարտեզի ադմինիստրատոր, որը ստեղծվել է 1974 թվականին. As a matter of information, this is an industry which is tightly regulated with numerous inspections conducted by various government agencies on a regular basis. Mrs. Merass would not be able to maintain this position if she had issues with her mental faculties and or her memory. Որպես տեղեկություն նշեմ, որ ըստ էության այս բնակավարը տվյալ երկրում գտնվում է պետական տարբեր գործակալությունների, վարչությունների խիստ ստուգման տակ, որոնք պարբերաբար ստուգումներ են անցկացնում, ինչ վերաբերում է մանկապարտեզային ուրեմն ոլորտին, եւ եթե տիկին Արփի Մերասը ունենար մտավոր որոշակի խնդիրներ առողջության հետ կապված, նրան որևիցե կերպ թույլ չէին տա այդ պաշտոնը զբաղեցնել այդքան երկար. Number 2, Ms. Pողոսյան made claims that she paid for renovations that were undertaken on the unit. Further, she also claimed that she gave Mrs. Merass money. I have been working with Mrs. Merass in dealing with the business affairs of the daycare since 1995, and I am well aware of who paid for the renovations in question. Երկրորդ հերթին տիկին Մարինա Պողոսյանը նաև այսպիսի հայտարարություն արեց, որ ինքը վճարել է տվյալ բնակարանի վերանորոգման համար, ինչպես նաև գումար է տվել տիկին Արփի Մերասին. Ես որպես մարդ, որ 1995 թվականից սերտորեն աշխատել եմ տիկին Արփի Մերասի հետ եւ տվյալ մանկապարտեզի շրջանակներում, կարող եմ հավաստիացնել, որ ես տեղյակ եմ, քաջատեղյակ եմ, թե ով է իրականում վճարել այդ բնակարանի վերանորոգման համար. Further, Ms. Pողոսյան claimed that she gave Mrs. Merass a significant sum of money. However, when questioned, she could neither produce evidence of the giving of Mrs. Merass any money, nor could she provide a reasonable explanation on what the funds were used for. At no time did Ms. Pողոսյան provide any monies for renovations, nor give her any sums of money. Բացի այդ, տիկին Մարինա Պողոսյանը նաև հայտարարություն է արել, որ ինքը մեծ զգալի դրամական միջոցներ է փոխանցել տիկին Արփի Մերասին, այնուհանդերձ նա չի կարողացել որևէ կերպ, որևէ փաստաթղթային ապացույցներ ներկայացնել այդ գումարների փոխանցման հետ կապված, ոչ էլ կարողացել է որևէ ողջամիտ կերպով բացատրել, թե այդ գումարները ինչի վրա են ծախսվել, եւ ես տեղյակ եմ, որ ընդհանրապես տիկին Մարինա Պողոսյանը որևէ գումար չի փոխանցել եւ ընդհանրապես չի վճարել այդ բնականի վերանորոգման համար. Number 3, Ms. Pողոսյան claimed that Mrs. Merass had a poor relationship with her two sons, myself, Saro Merass, and my brother, Sven Merass.
Երրորդ հերթին Տիկին Մարինա Պողոսյանը նաև հայտարարություն է արել առ այն, որ Տիկին Արփի Մերասը շատ վատ հարաբերությունների մեջ եղել է 3 որդիների հետ, որոնցից մեկն էլ ես եմ։ As mentioned earlier, I've been working closely with Mrs. Merass in operating the family business daycare. Ինչպես ես միջակայք նշեցի, ես շատ սերտորեն աշխատել եմ Տիկին Արփի Մերասի հետ եւ տվյալ մանկապարտեզի բիզնեսը, ընտանեկան բիզնեսը կառավարել եմ նրա հետ համատեղ 1995 թվականից։ Specifically, I have done the staff payroll for the entire time, completing the student invoicing for the 23-year period since that time, producing budgets and financial statements due to the fact that the majority of revenues are based on government funding. Ես ըստեյության մասնավորապես զբաղվել եմ անձնակազմի վճարումներով, սաների վճարումներով, այսինքն զբաղվել եմ նրանց բոլորի ուրեմն հաշվի ֆակտուրաների հետ 23 տարի շարունակ եւ կարող եմ նշել, որ տվյալ բիզնեսի ամբողջ հասույթը գալիս էր պետական ֆինանսավորումից. In addition, I am an authorized signing officer for the daycare operations and business banking accounts. Ինչպես նաև ես ունեմ թույլատվություն պաշտոնական լիազորագիր, որպեսզի զբաղվեմ ուրեմն տվյալ մանկապարտեզի բիզնեսի բոլոր ֆինանսական գործարքներով, բանկային հաշիվներով, գործարքներով. Number 4, Mrs. Pողոսյան claimed that Mrs. Merass had told her that she wanted to give the apartment to Mrs. Pողոսյան and her son. Չորրորդ հերթին Տիկին Պողոսյանը հայտարարություն արեց այն, որ Տիկին Արփի Մերասը ցանկացել է այդ բնակարանը փոխանցել իրեն ու իր որդուն. To that end, Mrs. Merass stated during the initial investigations that why would she do that when she has 2 sons and 5 grandchildren, all of whom she loved dearly. Ի պատասխան այդ հայտարարության Տիկին Մերասը դեռևս հետաքննության այս քրեական գործերն վաղ փուլերում արդեն հայտարարել ինչի պետք է ես նման բան ցանկանայի անել, եթե ինքս ունեմ 2 որդի, 3 որդի եւ 5 թոռներ, որոնց ինքը շատ սիրում է. As stated in the introduction, I would like to set the record straight and not have Mrs. Merass's legacy marred by Ms. Pողոսյան in her attempt to vindicate herself of the wrongdoings undertaken by her. Ինչպես ես նշեցի իմ ուրեմն նախաբանի մեջ, խոսքի նախաբանի մեջ, ես ուզում եմ իմ նպատակն է բարձրաբանումներ մտցնել այս գործից եւ թույլ չտալ, որպեսզի Տիկին Մարինա Պողոսյանը որևէ կերպ նսեմացնի վարկաբեկի Տիկին Արփի Պողոսյանի հեղինակությունը. I provide the following that were Mrs. Merass's intentions all along. The power of attorney granted to Ms. Pողոսյան was only intended to deal with daily matters as they arrive due to being an owner living out of the country. Ես նշում եմ եւս մեկ անգամ շեշտադրում եմ, որ Տիկին Արփի Մերասի կողմից Տիկին Մարինա Պողոսյանի տրված լիազորագրի միակ նպատակը այն էր, որպեսզի նրան թույլ տա այդ բնակարանի առօրյա, ամենօրյա խնամքով զբաղվել, միայն ու միայն ելնելով այն փաստից, որ Տիկին Արփի Մերասը կամ սեփականատերը բնակվում էր Հայաստանից դուրս. In closing, I would like to express my appreciation for your presence at the press conference, and I am optimistic and hopeful that the record should reflect the truth about this matter and the late Mrs. Merass. I am happy to answer any questions at this time. Եվ որպես եզրակացություն ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ներկայության համար եւ հուսով եմ, որ ճշմարտությունը կվերականգնվի այս գործի եւ Տիկին Արփի Մերասի հետ կապված. Շնորհակալություն.